Ադրբեջանական կողմը կեղծում է պատմությունը, Հայաստանի ներկայացնում է որպես օկուպանտ եւ, ինչպես միշտ ասել եմ, բերովի ազգ։ Դրա համատեքստում հրատարակվում կամ հրապարակվում են պատմական, մշակութային, երգիծական, բանաստեղծական տարբեր գիրք ու գրականություն, այդ թվում նաեւ պարեր։ Ձեր էկրաններին երևացող գրքերի շարանը, որին ականատես եք լինում հիմա, խոսում է նրա մասին, որ ադրբեջանական կողմը հետևողականորեն եւ մշակված ձևով իրականացնում է հակահայկական քարոզչություն եւ այդ համատեքստը տեղավորելով պատմության արդարությունը վերականգնելու սկզբունքի համատեքստում։ Հաջորդ հատվածը վերաբերում է այսպես կոչված գորգային նկարչությանը կամ առհասարակ նկարչությանը։ Ձեր էկրաններին երևացող նկարը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, որը Արևմտյան Ադրբեջանի կողմից ներկայացվում է որպես իրենց պատմական տարածք։ Գույների տեղաբաշխումը ըստ նկարի առկայության խոսում է, որ Արևմտյան Ադրբեջանը պատկերացնում է Հայաստանի մարզերը այլ համատեքստում։ Բացի այդ, մենք տեսնում ենք այլ նկարներ, որտեղ ներկայացված են եկեղեցիների նկարներ, բայց դրանք ձևափոխված որպես կամ մզկիթի, կամ այնպիսի պատկերներ, որոնք փորձ է արվում ներկայացնել որպես Արևմտյան Ադրբեջանի մշակութային ժառանգություն։